Ովքեր կարծում են, թե Ալիևը երազում է Սյունիքը գրավելու մասին, մնացել են պատմության կենսգրքերի մեջ։ Ալիևին այժմ երկու կարևոր հարց է հետաքրքրում՝ Արա Արայան։ Երևանթայմս.com-ը գրում է. Արա Արայանը իր էջում գրում է. Սյունիքի մատրիցյան, Սյունիքի պահով մի բան բացահայտեմ զարմանակ։ Ուրեմն Սյունիքը Ադրբեջանի ոչ միայն պետք չէ, ավելին Սյունիքը Ադրբեջանի սուվերենության էական երաշխիքներից մեկն է, բայց միայն Սյունիք Հայաստանի կազմում։ Ովքեր կարծում են, թե Ալիևը երազում է Սյունիքը գրավելու վերաբերյալ, մնացել են պատմության կեղծ գրքերի մեջ։ Ասենք Սյունիքն Ադրբեջանը գրավեց, նախ Ադրբեջանը ոչ ռազմական, ոչ գեոքաղաքական և տնտեսական ուժ չունի Սյունիք գրավելու համար, եթե նույնիսկ Ադրբեջանին գումարենք Թուրքիան և Ռուսաստանը, նույնիսկ Իրանը միևնույն է, դեռ բավարար ուժ չէ այդպիսի բան անելու համար։ Ի դեպ, սա չի նշանակում, որ Հայաստանի թիկունքին գերտերություններ են կանգնած, ամենևին։ Ուղղակի բացի ռազմական և տնտեսական ուժից կա շատ ավելի կարևոր ուժ, որին տիրապետում է հայ ժողովուրդը, դա բարդ թեմա է, չծանրաբեռն եմ։ Հարցին նայենք ամենառյալ և պարզ տեսանկյունից։ Գիտեք, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը դեմ էր Թուրքիայի հետ առանց վիզաների հաղորդակցությանը։ Ինչն էր պատճառը, չէ՞ որ հայկական ընկալման մեջ դրանք մեկ ազգ են, պանթուրքիզմի սպառնալիք է նրանց միավորումը, կամ ինչու Ադրբեջանը և Թուրքիան մինչև այժմ ինչ-որ ինտեգրացիոն համատեղ ծրագիր չունեն, նույնիսկ ԵԱՏՄ-ի կամ Ռուս-Բելարուսի կարգի, նույնիսկ մշակութային ոլորտում Ադրբեջանի թուրքացում չկա, թուրքական դպրոցներ համարյա չկան, չկա կրոնական ինտեգրացիա, ռազմական համագործակցությունն էլ թուրքերն ու ազերիները չեն որոշել, դա ՆԱՏՕ-ի ծրագիրը, սրանում կասկած չունեմ։ Ովքեր հետևել են, գիտեն, որ թուրք-ադրբեջանական հետ սովետական վերծեսման ամենաթեժ շրջանը սկսվեց մոտ 10-15 տարի առաջ, երբ ռուսների ձեռան վերջնական խափանվեց Ղարաբաղի հարցի լուծումը։ Հետագայում նաև խափանվեց հայ-թուրքական վերծեցումը և Հայաստանը դարձավ մահակ Ադրբեջանի գլխին, ինչից օգտվեցին թուրքերը, հետո սկսվեց Սիրիան, ռուս-թուրքական վերծեցումը և այլն։ Այսինքն թուրք-ադրբեջանական բոլոր հարաբերությունները հիմնված են բացառապես շահի վրա և այդ շահը միակողմանի է։ Թուրքիան միլիարդների օգուտ ստացավ Ադրբեջանից, Ալիևների կլանը երբեք չափից շատ չի մերձեցել թուրքերի կամ ռուսների հետ, սա պարզ բան է, ոչ ոք իր իշխանությամբ և երկրի սուվերենությամբ չի կիսվում, այն էլ անիմաստ։ Սյունիքի դերը Ադրբեջանի համար պատկերացնելու համար կենցաղային օրինակ բերեմ։ Այո, գլոբալ աշխարհը հաճախ կենցաղային մակարդակով էլ կառուցվել է, պատկերացրեք, ապրում եք բազմաբնակարան շենքում, ունեք ընդարձակ բնակարան ձեր կողքի փոքր բնակարանում ապրում են օտար մարդիկ, իսկ նրանցից հետո ձեր հարազատ եղբոր բնակարանն է, որն ավելի մեծ ու բազմամարդ է, դու կհամաձայնվեք այդ փոքրիկ բնակարանը գրավել և միանալ ձեր հարազատ եղբոր բնակարանի հետ, դե պատասխանեք այս հարցին։ Ուրեմն Սյունիք Ադրբեջանին փրկում է թուրքականը պարսկական կլանումից, Ադրբեջանի համար լավագույն միակ տարբերակը դա հայկական Սյունիքն է, ոչ թուրքյան, ոչ ռուսական, ոչ պարսկական, սա պարզից պարզ է։ Հիմա Սյունիքի ամբողջ թատրոնը բացառապես Հայաստանի շահի հաշվին է, Լավրովը գնում Ալիևինի փրկաջալերում է, թե խնդիր չկա, սեղմեք հայերին, մեր հետ մոտեցեք, լավ կլինի։ Ալիևն էլ ֆիրմենի ժպիտով ասում է, բա ոնց, իհարկե, մի քանի օր հետո սկսում է սուտ հոխորտալ, սահմանին մի քանի պրովոկացիա անել, անմիջապես ռուսներից պահանջել մի անհնարին բան, ասենք Զանգեզուրի միջանցքի իմանալով, որ դա լինելու բան չէ, ոչ էլ որևէ մեկին պետք է, կամ հասկացնում է, եթե գերիներին տամ, ես կտամ, էլ դուք ինչի՞ս եք պետք, կամ առհասարակ դուք ինչ հարց լուծող եք, շուտով առանց որևէ միջանցքի հայ-ադրբեջանական սահմանները կբացվեն, ազերիները տարբեր ճանապարհով թող գնան Նախիջևան, այնտեղից Լոնդոն։ Ալիևին այժմ երկուական հարց է հետաքրքրում՝ պահպանել իշխանությունը, իր կլանի կյանքը և ազատվել ռուսական բանակից։ Ինչպես բազմիցս ասել եմ, այս հարցերում Ալիևին կարող է փրկել մեկ երկիր, և դա Հայաստանն է, մնացած հոխորտանքներն ու բոլոլաները թատրոն են, իսկ թուրք-ադրբեջանական եղբայրությունը կավարտվի հայ-թուրքական սահմանի բացումից մի քանի օր հետո, գուցե դրանից առաջ։ Հը, համաձայն եք ձեր ախպոր հետ մի տան մեջ ապրել, սա է Սյունիքի մատրիցյան, թարգ եք այս մանկական թեման։ Մենք Ալիևին կոչ ենք անում, որ հնարավորինս արագ վերջ տա իր բռնություններին Հայաստանի սահմանների հանդեպ, այլապես ԱՄՆ դեսպան Լին Թրեյսի, Երևան Թայմս.com-ը գրում է։ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին կարծում է, որ Լեռնային Ղարաբաղում վերջին պատերազմի հետևանքները հաղթահարված չեն, իսկ հակամարտությունը դեռ կարգավորված չէ, քանզի դեռևս լուծված չէ ԼՂ-ի կարգավիճակի հարցը։ Մենք որպես Մինսկի խմբի համանախագահներ աշխատելու ենք այդ դիրքերից ձգտելով իրավիճակի դեսկալացիայի, միջադեպերի վերացման, որ հնարավոր լինի դիտարկել մյուս հարցերը, պատերազմի հետևանքների և մնացած խնդիրների վերջնական կարգավորումը, լրագրողների հետ զրույցի ընթացքում նշեց Լին Թրեյսին։ Անդրադարձ կատարելով անվտանգության և սահմանային միջադեպերի հետ կապված հարցերին, Թրեյսին շեշտեց, որ դրանց հետ կապված իր կարծիքը հայտնել է, մի քանի անգամ էլ դիրքորոշումներ են հնչել նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից, թերևս տեղյակ եք, որ
ես հուլիսին այցելեցի Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածներից մեկը, որտեղ միջատեպեր էին գրանցվում, և ուզում եմ հստակ նշել, որ մենք կոչ ենք անում իրավիճակի դեսկալացիայի և որ հնարավորինս արագ վերջ տրվի բռնություններին, շեշտեց Լին Թրեյսին։ Դեսպանը նշեց նաև, որ այս խնդիրների լուծումը շատ կարևոր է, հատկապես այն պատճառով, որ քաղաքացիական անձինք հայտնվում են հակամարտության մեջ տեղում և նրանց անվտանգությունն ու ապահովությունն է վտանգվում։ Հետևաբար այս ամեն ինչը հաշվի առնելով, այդ հարցերի լուծումը հրատապություն է ձեռք բերում։ Թուրքիայի բիզնես ասոցիացիայի ղեկավար Սա շատ վատ լուր է ամբողջ Թուրքիայի համար, Slim.am-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, մարտի 14-ին թուրքական խոշոր բիզնեսի Թուսիադ ասոցիացիայի ղեկավար Սիմոն Կասլովսկին խոսել է թուրքական տնտեսությանը սպառնացող վտանգների մասին, կապված Ուկրաինայի ապառազմականացման և ապառազմականացման ռուսական օպերացիայի հետ, նշելով, որ Ուկրաինան և Ռուսաստանը Թուրքիային հացահատիկի ամենամեծ մատակարարներն են։ Նա որպես անբարենպաստ գործոն մատնանշել է նաև նավթի գնի աճը $70 մինչև $110. Կասլովսկու խոսքով կոպիտ հաշվարկով Թուրքիան արդեն կորցրել է $35-40 միլիարդ. Նա նաև ասել է, որ մինչև 2022 թվականի ամառը գնաճը կհասնի 60%-ի։ Վերջին իրադարձություններն ամբողջությամբ փոխում են իրավիճակը և ամենայն հավանականությամբ մինչև 2022 թվականի վերջը գնաճը չի 60%-ից։ Սա շատ վատ լուր է ամբողջ երկրի համար, գնաճը կարող է հասնել կրիտիկական շեմի, ասել է Կասլովսկին։ Նշենք, որ ի տարբերություն ՆԱՏՕ-ի մյուս երկրների, Թուրքիան մտադիր չէ պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ։ Միաժամանակ Անկարան չի պատրաստվում հրաժարվել Ուկրաինայի հետ համագործակցությունից։ Այս մասին հայտնել է Թուրքիայի նախագահ Էրդողանը։ Մենք Ռուսաստանին դեմ չենք գնա, բայց Ուկրաինային օգնելու ենք ամեն ինչում։ Ինչ է նշանակում ՆԱՏՕ-ի համագործակցություն, երբ ես ասում եմ ռազմական։ ՆԱՏՕ-ն նաև ինստիտուտ է, որտեղ ձևավորում է ռազմական համերաշխություն։ ՆԱՏՕ-ն ներկայումս գտնվում է Գերմանիա։ Մենք ՆԱՏՕ-ի հետ երկու գործընկերներ ենք։ Մենք ՆԱՏՕ-ի երկու կարևոր երկրներից ենք։ Հավանաբար շատ կարևոր է սա գնահատել այս գործընթացում։ Մենք պետք է պահպանենք մեր բարեկամությունը և պարոն Զելենսկու և պարոն Պուտինի հետ։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, մենք արեցինք այն, ինչ անհրաժեշտ է ՄԱԿ-ի կանոնների շրջանակներում, իսկ Ուկրաինայի համար արեցինք այն, ինչ չարեցինք ՆԱՏՕ-ի անդամ երկրները, չնայած Ռուսաստանին։ Նմանապես մենք ավելի քան 50 բեռնատար ենք ուղարկել Ուկրաինա և շարունակում ենք դա անել, ասել է Թուրքիայի ղեկավարը։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների գնդակահարության կադրերը, Aurora News.am-ը գրում է։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների սպանության տեսագրությունները, ասել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը, ելույթ ունենալով Եվրախորհրդարանի լիագումար նիստում։ Բորելը նշել է, որ Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչները վստահեցրել են, որ հետաքննություն կանցկացնեն։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը Հայաստանին էր վերադարձրել 3 սեպտեմբերի 13-ից հետո վարված 17 հայ զինծառայողների։ Պատերազմը տանուլ է տրված, անկյուն քշված առնետները, Լրագիր.am-ը գրում է։ Նույն օրը, երբ Պուտինը ստորագրում էր Ուկրաինայի 4 շրջանները բռնակցելու համաձայնագիրը, ուկրաինական բանակն ազատագրեց Դոնբասի շրջանի մի պատկառելի մաս։ Ուկրաինական հակարձակումը շարունակվում է և արդեն տեղեկություններ կան նոր հաղթանակների մասին։ Լրագրողների հարցին, թե որոնք են հիմա Ռուսաստանի Դաշնության կազմված շրջանների սահմանները, Կրեմլի խոսնակ Պեսկովը անորոշ պատասխան է տվել, նա ասել է, թե Դոնեցկը և Լուգանսկը 14 թվականի սահմաններով, ինչը նշանակում է, որ ռուսական զորքը պետք է նահանջի այս տարվա փետրվար հունիսին գրաված տարածքներից, իսկ Զապորոժիի և Խերսնի հարցում պետք է խորհրդակցեն տեղի բնակչության հետ։ Այսինքն հայտարել են միացնելու մասին, բայց դեռ պետք է խորհրդակցեն։ Որքան անորոշ է Կրեմլի պատասխանն, այնքան ավելի որոշակի է հետևյալը. Ռուսաստանը տանուն է տվել պատերազմը։ Դրա վկայությունն է թե մոբիլիզացիայի հայտարարումը, թե հենց անեքսիայի մասին որոշումը, որը հուսահատքայլ է եղած միջուկային հարվածի սպառնալիքներով պահպանելու համար։ Այս հանգամանքը նկատելի էր անեքսիայի որոշման կապակցությամբ Կրեմլում տեղի ունեցած միջոցառմանը։ Դրա մասնակիցների այդ Պեսկովի դեմքին դաջված էր դատապարտվածության դրոշմը։ Չկար նախկին էնտուզիազմը նաև Պուտինի դեմքին։ Նրա մառազմատիկ ելույթը և ընդունված որոշումները մատնում են ցուցվանգը, երբ ցանկացած քայլ ավելի է բարդացնում վիճակը։ Տարբեր շանտաժներով Մոսկվայի պայմաններով հրադադարի փորձերը, որ նա ձեռնարկում էր Ուկրաինա ներխուժումից և հատկապես Կիևի մատույցներում պարտվելուց հետո, մերժվում են և նա ամեն անգամ բարձրացնում է խաղադրույքները։ Նա չի ցանկանում և չի կարող կանգ առնել հակառակ պարագայում կունենա անձնական խնդիրներ, քանի որ թե ինքը, թե իր Կլեոպատրան կկանգնեն իշխանությունը և մոտ $2 տրիլիոն գողոնը կորցնելու վտանգի առաջ։ Փորձագետները նշում են, որ անեքսիայի մասին որոշումը Պուտինն անցավ անդառնալության կետը։ Այս կապակցությամբ նրանք հիշել են Պուտինի մի ելույթ, երբ նա նկարագրում էր, թե ինչպես է իրեն պահում անկյուն քշված առնետը, փորձելով դուրս գալ այդ վիճակից։ Դա անջնջելի տպավորություն էր թողել Պուտինի վրա։ Պուտինն ինքնին իրեն անկյուն քշել է բարդությունների և ռուսական մարգինալ ֆաշիստների գաղափարների ազդեցության տակ, որոնց կրկին հղում արեց Կրեմլում կազմակերպած անեքսիայի ակտի ժամանակ։ Պուտինը հասավ իր հռչակած նպատակների հակառակ արդյունքներին, պայթեց ռուսական բանակի միֆը, ՆԱՏՕ-ն
ընդլայնվեց։ Ուկրաինական բանակը վերակառուցվում է ՆԱՏՕ-ի ստանդարտներով։ Ուկրաինացի ազգը մտել է ձևավորման վերջնական փուլ։ Ավելին, Ռուսաստանը ներկայում կանգնած է փլուզման լիովին առարկայական հեռանկարի առջև։ Հայաստանի դեմ արշավը չափազանց թանկ է արժանանալու Ռուսաստանի և նրա ռեժիմի վրա։ Լրագիրը բազմիցս անադարձել է այդ պատճառահետևանքային կապին։ Կրեմլից Ալիևին հավաստիացրել են, որ Հայաստանին զենք չեն վաճառի։ Ագրեսիայի նոր ակտերը երկար սպասեցնել չեն տա, լրագիր կետեմը գրում է։ Նիկոլ Փաշինյանը հեռուստահարցազրույցում վերահաստատեց, որ սպառազինության մատակարարման համար գումարներ են փոխանցվել Ռուսաստանին, սակայն ոչ զենքը կա, ոչ փողը։ Նա նշել է, որ պայմանագրեր կան և փողը պետք է վերադարձվի։ Միաժամանակ սպառազինության վերաբերյալ օգտագործելով մետաղի ջարդոն արտահայտությունը, հնարավոր է ռուսները փողի դիմաց առաջարկել են փոխել սպառազինության ցանկը և առաջարկել ջարդոն։ Այսինքն հին սպառազինություն, թեև ռուսական ժամանակակից համար սպառազինությունն էլ արագորեն ջարդոնի և վերացվում ուկրաինական ճակատում արևմտյան ամենևին էլ ոչ ամենաթարմ զենքի հարվածներից։ Ռուսները ոչ զենք, ոչ փող չեն վերադարձնի, բնականաբար։ Միևնույն ժամանակ ռուսական քիչ թե շատ ճշգրիտ ու արդյունավետ զինատեսակների միջուկն արևմտյան է, և այդ զինատեսակներն արագորեն սպառվում են Ուկրաինայում։ Նորերի արտադրությունը խնդրահարույց է արևմտյան պատժամիջոցների պայմաններում, և զուր չէ, որ ռուսներն աշխարհում եք զենք են փնտրում Ուկրաինա տեղափոխելու համար։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ Հայաստանի սպառազինության մատակարարումը մերժվել է ոչ ամենևին այս հանգամանքներից ելնելով, և եթե չլինեին Ուկրաինայում պատերազմը և պատժամիջոցները, Մոսկվան միևնույնը զենք չէր մատակարարի Հայաստանին։ Սպառազինության մատակարարումը դադարեցվել է նոյեմբերի 9-ից անմիջապես հետո, և դա բնական է, նոյեմբերի 9-ի թուղթը և հետպատերազմյան կարգավորումը Պուտին-Էրդողան պակտով ենթադրվում է այդվում Հայաստանի զինաթափումը։ Հայաստանի տարբեր շրջաններում ռուսական ռազմական տեղակայումները, ակնհայտ ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի և Գյումրի 102-րդ բազայի խնդիրների համադրումը, հայկական բանակի կարողությունների հետևողական սահմանափակմամբ ուղղված են Հայաստանի մասշտաբման ծրագրերի անխափան իրականացմանը։ Այն, որ Ռուսաստանը զենք չի մատակարարում Հայաստանին, հաստատեց Ալիևը դեռ 21 թվականին, երբ հայկական ԶԼՄ-ներում տարածվեց անանուն տեղեկություն, թե իբր Շոյգուն հայտարել էր զենքի մատակարարման մեկնարկի մասին։ Մենք այդ հարցերով դիմել ենք ռուսական կողմին և ստացել ենք մեզ բավարարող պատասխան, ասել էր նա։ Մոսկվան արագացնում է իր ծրագրերը Հայաստանի դեմ։ Սեպտեմբերի 13-ից 14-ին ագրեսիայից հետո արևմտյան կուշտ հայտարարություններին հետևեց Օվերչուկի շաղակրատանքը, ճանապարհների ինքնիշխան իրավունքի և Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ կոշտ արձագանքը միջազգային դիտորդության տեղակայման կապակցությամբ։ Փաշինյանի նույն հարցազրույցից բոլորին պարզ դարձավ, որ խոսքը միջանցների և ՀԱՊ դիտորդության տեղակայման Մոսկվայի մտադրության մասին է։ ՌԴ-ն ոչ մի անգամ չի դատապարտել Բաքվի ներխուժումները, դրանք անվանելով վիճելի տարածքներում սահմանային միջադեպեր։ Ոչ մի անգամ չի պահանջել Բաքվի զորքերի հեռացումը ելման դիրքեր, թեև պարտավոր էր, թե որպես Երակոմ հայտարարությունների հեղինակ ու երաշխավոր, թե որպես ՄԱԿ ԱԽ-ի մշտական անդամ։ Ավելին, նույն ՄԱԿ ԱԽ-ում Ռուսաստանը տապալեց Հայաստանի դեմ ագրեսիայի վերաբերյալ բանաձևի քննարկումները։ Այս ամենը վկայում է, որ Մոսկվան Բաքվի ներխուժումների և Հայաստանի մասնատման ծրագրի հեղինակն ու առաջնորդողն է։ Հայաստանի ռուսանպաստ խաժամուժը, որը մինչ այժմ շարունակում է ՀԱՊԿ-ում մնալու և ռուսների օգնության բանակը բարեփոխելու վերաբերյալ ապուշությունները, ուղիղ և հավասար պատասխանատվություն է գրում Հայաստանի դեմ իրագործվող ծրագրի համար։ Ագրեսիայի նոր ակտերը սարերի հետևում չեն, Ժնևում Հայաստանի և Բաքվի ԱԳՆ-նախարարների հանդիպման օրը համացանցում հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութի տարածումը պատահականություն չէ։